Սիրելի Ծաղկալանջի բնակիչներ, մենք եկել ենք ձեր համայնք, տեսնում ենք, փողոցներով քայլում ենք, սրանց արած գործերը տեսնում ենք, այն որ ժողովրդին փորձում են խաբելով, մի հուսով փորձում են իրեն գնեն առաջ, չի լինելու տես բան։ Եկեք պարզ կանգնեք ժողովրդի դեմ, ասեք, ընտրությունից ընտրություն։ Բերում եք ժողովրդի աչքը, կապում եք, էն էլ քանդված ասֆալտով, որ կարելի էր մի ամիս առաջ անել, 2 ամիս առաջ անել։ Հիմա բերել եք, խաբում եք, ձեզանից լավ թալան չի, ձեզանից լավ թալան անող չկա։ Հիմա շինծու գործեր են փորձում կարել մեր վրա, Գրիշա Հարությունյանի եւ իմ վրա, Դավիթ Կարապետյանի։ Այդ շինծու գործերով մեզ չեն կարա վախեցնել, ոչ էլ կարան մեզ փորձեն ատամ գցեն։ Այդ ատամը թող իրանք միշտ տեսնեն, որ մենք այդ ատամից չենք վախենում, այդ ատամներն էլ շուտով թափվելու են։ Ես պարզ ասեմ, հիմա անդրադարձել են, էս են թալան է, էն են արեն է։ Հիմա դուք մարդկանց 30 տարիների հողերը, մարդկանց տնամերձ հողամասերը վերցրել եք հենց Ծաղկունք համայնքում։ Գիտեք, մենք տեղյակ չենք, ամեն ինչից տեղյակ ենք, էս կողմից ծախել եք, էն կողմից առել եք։